Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն տաղավարում, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Հայաստանում արձանագրվել է կորոնավարակի 1595 նոր դեպք, տեղեկությունը թարմացվեց Վրաստանի կառավարության հատուկ կայքում։ Կորոնադեպքերի ընդհանուր թիվը հասավ 22803-ի, ապաքինվեց ևս 398 պացիենտ, ապաքինվածների ընդհանուր թիվը կազմեց 9401։ Կորոնավիրուսի հետևանքով երկրում մահացավ ևս 6 պացիենտ, զոհերի ընդհանուր թիվը դարձավ 178։ Կարանտինի ռեժիմում գտնվում է 4408 քաղաքացի, ստացիոնար սկողության ներքո 3155 մարդ, COVID հյուրանոցում 1848։ Արտասահմանից բուժման նպատակով Վրաստան է տեղափոխվել 41 քաղաքացի։ Հիշեցնենք, երեկ Վրաստանում արձանագրվել էր կորոնավարակի 1351 դեպք։ Անկաբուժների պարզաբանությամբ ծնողները սեզոնային գրիպի և COVID-ի ախտանշանները իրարից չեն կարողանա տարբերել։ Այդ իսկ պատճառով բժիշկները քաղաքացիներին հորդորում են անչափահասների մոտ կլինիկական նշանների ի հայտ գալուն պես դիմել բժշկի։ Բացի այդ, բուժոլորտը ընդգծում է գրիպի վիրուսի դեմ պատվաստման անհրաժեշտությունը։ Հիմնական հանձնարարականներից են խուսափել մարդաշատ վայրերից և պահպանել հիգիենայի նորմերը։ Սամեգրելոյում բոլոր պատանները ազատ են արձակվել ոստիկանության հատուկ գործողության արդյունքում։ Կատարվածի առնչությամբ հայտարարություն է տարածում ներքին գործերի նախարարությունը։ Գերատեսչության փոխանցմամբ Զուգդիդիում Գամսախուրջիա փողոցում գտնվող բանկերից մեկի վրա իրականացվել է զինված հարձակում, որի ընթացքում հանցագործը պատանդ է վերցրել 43 քաղաքացու։ Դժվար ու երկար բանակցությունների արդյունքում պատանդ վերցված անձանց օրվա ընթացքում պարբերաբար ազատ են արձակել, որոնց փոխարինել է ոստիկանության Սամեգրելո Զեմոսվանեթի վարչության տնորել Ավտանդիլ Գալանդավան։ Ավելի ուշ Գալանդավան ու 3 պատանները զինված անձի հետ հեռացել են բանկի շենքից։ Գալանդավայի ամիջական ջանքերով բոլոր պատաններն ազատ են արձակվել։ Իրավապահները ինտենսիվ ռեժիմով շարունակում են օպերատիվ հետախուզական և որոնողական աշխատանքները։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում թեժմարտերը շարունակվում են, ըստ Հայաստանի պաշտպանության նախարարության, ադրբեջանական կողմի իբր 22 բնակավայրում վերահսկողության ամրացման մասին տարածած տեղեկությունը կեղծ է։ Ըստ հայկական կողմի իրավիճակը վերահսկելի է։ Ռազմական գործողություններին զուգահեռ Վաշինգտոնում է գտնվում Հայաստանի արտգործնախարարը։ Հիշեցնենք, որ վաղը հոկտեմբերի 23-ին ԱՄՆ-ի պետքարտուղար Մայք Պոմպեոն կհանդիպի Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներին։ Բնականաբար հիմնական թեման կլինի Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 15:00-ին։Քվեարկության գաղտնիությունը պաշտպանված է օրենքով, ընտրողը ազատ է իր ընտրության հարցում։ Հիշեք, քվեարկությունը գաղտնի է և ոչ ոք իրավունք չունի վերահսկել կամ բարձրաձայնել ձեր ընտրությունը։ Քվեարկության գաղտնիության ապահովման նպատակով քվեախցիկում լուսանկարելը և տեսանկարելը արգելվում է։ Քո ընտրություն օրենք է, կենտրոնական ընտրական հանձնաժողով։